Հայաստանի Հանրապետության վարչապետ Մեծարգոպանոմ Փաշինյան, ազգային ժողովի Մեծարգոնախագահ, հարգելի խորհրդանականներ, ինձ ելույթի բովանդակությունը, որը որ ես հիմա ունենում եմ, էականապես և էականորեն փոխվելա իրադարձությունների որոշակի բերումից և որոշակի ելույթների բովանդակության հնչեցումի հետևանքով։ Դրա համար ես այն ինչ որ ուզում է ասեի կապված կառավարության ծրագրի հետ բովանդակային, կթողեմ իմ հաջորդ ելույթների ժամանակ և հիմա նորից կփորձեմ ինքս, քանի որ բոլորը պատմական էսկուրս են կատարում, ես էլ մի թեթև հիշողությունների գիրք կանգնեմ և ներկայացնեմ, թե ինչ եմ տեսնում, ինչ կա և ինչ է լինելու։ Ուզում եմ իմ հիշողությունների, այսպես ասենք, սկիզբը կառուցեմ մի իրադարձությամբ, որը որ տեղի ունեցավ 1997 թվականին, Մոսկվայում էի այդ պահին և հանդիպում էի ազգային ժողովի պատվիրակության հետ, որը որ գտնվել Մոսկվայում, ինչ-որ հանդիպում ուներ, ես որպես ընկեր գնացել եմ իրենց տեսնելու։ Այդ պահին, երբ որ հանդիպում էի այդ ընկերներից հետ, ազգային ժողովի պատգամավորների, ղեկավարության, Հայաստանից եկավ մի լուր, որը որ հնչեց այսպես, որ Տեր Պետրոսյանը Հայաստանի Հանրապետության վարչապետ նշանակեց Ռոբերտ Քոչարյանին։ Այդ հանդիպմանը ներկայ էր մեր հարգելի գործընկեր Վիգեն Խաչատրյանը, և պարոն Խաչատրյանը կարող է տեղից ասի, թե ես ինչ ասեցի ուղիղ մեկ րոպե հետո։ Եթե կասեք, պարոն Խաչատրյան, ես մի րոպե հետո ասեցի այդ արտահայտությունը, որ Լևոնը թռավ, որտև իմ համար պարզ էր ինչ էր լինելու Հայաստանում։ 1998 թվականի պետական հեղաշրջման արդյունքում փոխվեց Հայաստանի ուղեցիրը, ընդհանրապես, Հայաստանը գնաց լրիվ այլ ճանապարով։ Մի թեթև փորձ արվեց, որպեսզի 1998 թվականի հեղաշրջման արդյունքները սրբագրվի, դա 99 թվականի խորհրդանական ընտրություններն էր, որտեղ միասնություն դաշինքը տարավ ջախջախիչ, այսպես ասեմ, հաղթանակ, ձևավորեց միասնություն, ձևավորեց խորհրդանական մեծամասնություն, բացարձակ մեծամասնություն, և Վազգեն Սարգսյանը, նշանակելով Հայաստանի Հանրապետության վարչապետ, ձեռնամուխ եղավ այն խնդիրների լուծմանը, որը որ կար։ Շատ կարճ տևեց այդ իրադարձությունները, որովհետև 99 թվականի հոկտեմբերի 27-ին այս դալիճում իրականացվեց Հայաստանի Հանրապետության իշխող քաղաքական թիմի գլխատում,